Օրագիս լրատվականը շարունակում է աշխատանքը եթերում, տաղավարում աշխատում է Արման Գևորքյան, այս ժամի կարևոր թեմաները նախամարոտ։ Հզորացնել աշխատանքային հարաբերությունները եւ համագործակցությունը տեղական ու միջազգային գործընկերների հետ։ Նման կարգախոսով հայկական Կարիտաս ներգործունեության 20-ամյակին ընթարաջ կազմակերպել էր հանդիպում։ Քաղաքում նոր ճրագծերի անցկացման եւ քանդված ճանապարհ հատվածների վերականգնման այս տարվա աշխատանքները թվով 20 փողոցներում եւ թաղամասերում ավարտված են։ Այժմ իրականացվում են տնային միացման աշխատանքները։ 1+1 բնակարան 3 ծրագրի միջոցով այս անգամ օգնություն կցուցաբերվի անօթևանի կարգավիճակ ունեցող, բայց անօթևան ընտանիքի, ով կլինի այդ երրորդ երջանիկ ընտանիքը, պարզ կլինի դեկտեմբերին։ Մայիսյան գյուղում ծնված ու մեծացած նկարիչ Աշոտ Հովանեսյանը դժվարին դեգերումներից հետո է հասել իր ստեղծագործության գնահատման բարձունքին։ Նրա մասին գրել են ծանրակշիռ արվեստաբանները, նկարահանվել է ֆիլմ։ Ներկայումս նաև Շիրակի հանրային հեռուստաընկերությունն է նկարահանում ֆիլմ նվիրված ստեղծ Աշոտին։ Ռուսին որականները Միացյալ Նահանգների իրենց գործընկերներին են փոխանցել Սիրիայի փրկիչների համաձայնագրի նախագիծը։ Երկու գերատեսչությունները սերտ համագործակցում են այդ հարցով եւ Ռուսաստանի նախարարությունը մտադիր են հնարավորինս շուտ մշակել համաձայնության վերջնական տարբերակը։ Հոկտեմբերի 13-ին եւ լույս 14-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում Հակարակորտի կոմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 120 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայտիրկապաների ուղղությամբ արձակվել է ավելի քան 2000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապաստոր աբաժանումները լիովին վերահսկում են իրադրությունը եւ շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Մոսկվան Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերին կոչի անում հրաժարվել ուժի կիրառումից, այդ մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Մենք կարծում ենք, որ հակամարտության հետագա սրումը անթույլատրելի է, մենք կողմերին կոչ ենք անում ջանքերներ դնելու քաղաքական կամք դերսևորել անհրաժեշտ փոխհմբռնման հասնելու համար, ասել են Զախարովայի խոսքով։ Լեռնային Ղարաբաղի խնդիրը մանրամասնորեն քննարկվել է այս տարվա ապրիլ-մայիսին Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների Մոսկվայից հերի ընթացքում։ Այլ թեմայից, հզորացնել աշխատանքային հարաբերությունները եւ համագործակցությունը տեղական ու միջազգային գործընկերների հետ, նման կարգախոսով հայկական Կարիտասը իր գործունեության 20-ամյակին ընթերաջ կազմակերպել էր հանդիպում, նպատակ ունենալով բարելավել կազմակերպության ընթացիկ ծրագրերն ու կարգավորել առաջնային համարվող խնդիրները։ Եսօր բնակի փոր հիմնեցի 1994-ին, ուրեմն 2 հոգիով սկսանք մենք աս գործը եւ շատ հույսեր ունեինք, որ շարունակվի աս գործը, եւ ես շատ մտահոգ էի, որպես հիմնադիր աս Կարիտաս Արմենիայի մտահոգ էի, որ որքան քանի տարիներ կգնա շարունակվին, եւ ես այսօր շատ ուրախ եմ, որ արդեն 20 տարի անցած է։ Հիմնադրումից հետո 20 տարի անց հայկական Կարիտասն առաջին անգամ կազմակերպում է տեղական եւ միջազգային գործընկերների հավաք, նույն տեղում համատեղելու բոլորի ջանքերն ու հնարավորությունները ի նպաստ առաջիկա ծրագրերի։ Շատ կազմակերպություններ կան եւ շատ գործունեություն են ծավալում, բայց անհրաժեշտ է համակարգված ծավալել գործունեությունը, որպեսզի ճիշտ եւ ցանկալի արդյունքներ ստանանք։ Այս հանդիպման նպատակը ինձ դա է, ասենք բոլոր դոնորներն են, այսինքն անոնք բարերարներն են, որոնք ներդրումներ ունեցած են Կարիտասին։ Նպատակը համագործակցության համար է, որ միասին համագործակցին իրար հետ, եւ եթե խնդիրներ ունեն իրար հետ, openly, այսինքն գրնկարինան հստակացնել իրար հետ։ Ըստ պատասխանատուների, գործընկերների հանդիպման այս ձևաչափը խնդիր ունի հզորացնել աշխատանքային հարաբերությունները եւ համագործակցությունը կազմակերպության բոլոր անդամների միջեւ, նպատակ ունենալով բարելավել գործընկերային փոխգործակցությունը ծրագրային տարբեր ոլորտներում։ Հանդիպման մասնակիցները վերանայեցին նաեւ մինչ օրս ունեցած փորձի դրական եւ բացասական կողմերը։ Քանի որ հայկական Կարիտաս աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության լավագույն գործընկերներից մեկն է, մենք ունենք նաև փոխհմբռման հուշագիր, մեր համագործակցության հուշագիր, որը ոչ թե մեր համատեղ աշխատանքի սկիզբն է, այլ երկարատև, արդեն 10 տարուց ավելի մեր համատեղ աշխատանքը ավելի ամուր հիմքերի վրա դնելու նպատակ ունի այս հուշագիրը։ Առաջին անգամ նույն վայրում հանդիպելով Կարիտասի տարբեր երկրների ներկայացուցիչները հնարավորություն ունեցան մոտիկից ծանոթանալու ինչպես միմյանց, այնպես էլ իրականացված եւ առաջիկայում իրականացվելիք ծրագրերի հետ։ Սա լավագույն առիթներ նաեւ փորձի փոխանակման համար։ Այսօր մենք ուրախ ենք հյուրընկալելու մեր
եվրոպական գործընկերներին, տարբեր կարիտաս կազմակերպությունների ներկայացուցիչներին, Ֆրանսիայից, Գերմանիայից, Իսպանիայից, Ավստրիայից եւ այլ երկրներից, ինչպես նաեւ մեր տեղական գործընկերներին, թե միջազգային կազմակերպությունների եւ թե տեղական կազմակերպությունների ներկայացուցիչներ ունենք, որովհետեւ ի վերջո մեր բոլորի նպատակը բարեփոխումներ կատարելն է մեր երկրում ծառացած բազմաթիվ խնդիրների լուծումն է։ Կարծում եմ, որ համագործակցությունը եւ ծրագրերի համատեղ քննարկումը կարող է բերի նրան, որ մենք ի վերջո կարողանանք բոլորս ունենալ այն, ինչին ձգտում ենք։ Հանդիպման մասնակիցները հայկական Կարիտասի ռազմավարական ծրագրերը կքննարկեն նաեւ վաղը, վերկահանեն ոլորտի խնդիրները եւ կգտնեն դրանց լուծման ուղիները։ Մարինե Դերբինյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։ Գյումրիի քաղաքապետ Սամվել Պալասանյանը Գյումրին առանց տնակների անվանումով նոր ծրագիր է ներկայացրել, որտեղ անդրադարձել է քաղաքի զարգացման խնդիրներին։ Ծրագրում ներկայացված են մի շարք կետեր, որոնք միտված են քաղաքի առաջին դասին և անօթևանության խնդիրներին։ Ծրագրում անդրադարձ է կատարվել տնակների հարցին, ինչպես նշված է, պետք է թույլ չտալ նոր տնակների տեղադրում և այս հարցում լինել խիստու հետևողական։ Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրամյանը լրագրողների հետ հանդիպմանը հաստատել է, որ քաղաքականություն վերադառնալու և կուսակցություն հիմնելու որոշում է կայացրել և կմասնակցի առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Նա նշել է, թե ունենալով հարուստ փորձ, որոշում է կայացրել կարճ ժամանակում այնպիսի ծրագիր կազմել, որը կարող է օգնել Հայաստանին հայ ազգին տնտեսական քաղաքական բոլոր առումներով։ Նա ասել է, որ իր մտադրությունների մասին խոսել է նախագահ Սերժ Սարգսյանի հետ և ստացել դրական պատասխան։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի որոշմամբ Շուշան Դոյդոյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության Արտարադատության նախարարության աշխատակազմի անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ 5 տարի ժամկետով։ Հիշեցնենք, որ Շուշան Դոյդոյանը ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավարն էր։ Քաղաքում նոր ճերագծերի անցկացման և քանդված ճանապարհ հատվածների վերականգնման այս տարվա աշխատանքները թվով 20 փողոցներում և թաղամասերում ավարտված են։ Այժմ իրականացում են տնային միացման աշխատանքները, որպեսզի մինչև ցանկալը որոշ թաղամասեր օգտվեն նոր ճերամատակարարման ցանցից։ Դրանք են Ալեկ Մանուկյան, Աբովյան, Մեհեր Մկրտչյան, Իսահակյան, Կարեգին Նժդե փողոցները։ Հավանական է աշխատանքներն ավարտվեն նաև Տիգրան Մեզ և Հանդելյան փողոցներում։ Ջրամատակարարման ցանցի վերանորոգման ծրագրի առաջին փուլով ջրատար խողովակը հասցվում էր մինչև տուն, իսկ դիտահորը կառուցում քաղաքացին։ Երկրորդ փուլով հակառակն է արվում։ Բազմաթիվ կարիքավոր ընտանիքներ դժվարանում են գումար ծախսել և ջրախողովակը միացնել տան ծորակին։ Հենց այդ պատճառով նոր պաշխիչ ցանցի օգտագործումը ցկցկվում է։ Այդ դիպի բաժանորդներին, ովքեր ունեն հաշման ընդամության վկայական, ովքեր ունեն նաբաստ, ովքե շատ ծեր են, իրոք կան, շատ կան, և ինձ մոտ ես այսօր ասում եմ, այսօր քաղաքում չկա այդպիսի մի մարդ, ով դիմել է մեզ, և մենք չմոգնենք, ձյան ձեր չմեկնենք, և չկարուտ, այսօր վատրությամբ արդեն երկու հատ մենք հենց այսօր այդ մարդկանց տները երկու բաժանորդի տուն մեր միջոցներով, մեր բանվորներով ճրագիծը կառուցում ենք միջև տուն և միացնենք, որպեսզի ինքը ջուր ունենա։ Մոտ 100 անապահով քաղաքացիների տնային միացումը կատարվել է ծրագրի պայմաններից դուրս, նկատի ունենալով նրանց սոցիալական ծանր դրությունը։ Կարող եմ ասել, առաջ և երկրորդ փուլում Գյումրում կառուցվել է մոտ 500 000 կծամետր, այսինքն 500 կիլոմետր նոր բաշխի ծանց, և այսօր բոլորը բարձր ճշմարտ տակ փորձարկված սպասում են բաժանորդների տնային միացումները իրականացնել։ Այդ փող կաբակցումը պետք է արվի, հինը անջատվի, միացվի նոր ցանցի։ Ասել են, որ տենց պետք է լինի, ջրաչափերը դուրս պետք է հանեն, ինչ որ դիտավորերի մեջը պետք է դրվի, մենք էլ նույն ձևի կադարել ենք։ Իրականում մեզ չեն շարցրել, մենք պիտենք, իրականում մենք կուկակ տեղադրենք, ամեն ինչը կենենք։ Ջրաչափերի տեղադրումը ջրմուղի աշխատակիցների պարտականությունն է, սակայն պլաստմասե դիտահորերում տեղադրված ջրաչափերն ինչքանով արդյունավետ կգործեն, արդյոք հնարավոր կլինի ցուցմունքն ամեն ամիս ստուգել, պատասխանատուն նշում է, որ ծմրան ամիսներին քաղաքացին վճարելու է մոտավոր հաշվարկով, ինչը կլրացվի ամռանը, իսկ արդյոք դիտահոր մտնող ջրատարասառնամանիքներին չի վթարվի, դժվար է երաշխավորել։ Երկրորդ տարին ունենք, որ ջրաչափերի դիտահորերը տեղադրված է, հատկապես տեքստիլ թաղամաս է, որը հիմնականում ընդգրկում է մեր վարկի երկրորդ փուլը, արդեն սա երկրորդ ծմերն է, ոչ մի տեղ չի եղել, որ այդ ճրաչափերը սարճեն,
եւ շարքից դուրս կամ։ Ես տեսել եմ, բնագիճը շատ լավ ջերմամեկուսացրել է, ծածկել եւ ծմերը չի բացվել։ Հնարավոր է, հնարավոր է ծառի։ Բայց միջոցը չունենք, հնարավորություն չունենք վերականգնել։ Պլաստմասե ճրատար խողովակներն արդյոք վնասակար չեն առողջությանը։ Բժիշկների հետ ազոտությունները վկայում են, որ դրանց կիրառումը սննդի կամ ջրի օգտագործման համար քաղցկեղածին բջիջների առաջացման վտանգ է պարունակում։ Ջրաշինարարության ոլորտի մասնագետն ունի այսպիսի բացատրություն. Ինչ տիպի խողովակ էլ որ վերցնես, ես կարող եմ ասել, յուրաքանչյուր բնագիճ, եթե իր տան մեջը տեղադրել է մետաղո պլաստիս խողովակները, օգտագործել են պոլիետիլենային խողովակները, եթե մի երկու տարի շահագործումից հետո, եթե նրանք հինը հետ ուսումնասիրած լինենք, տեսնեն, որ ջուրը ներսից բարա թաղանտ է պատում։ Ամեն մեկս մեր տան մոտ կառուցել ենք դիդահորերը ու ինչ որ անցկացրել են ճրագծերը, հլա չունենք։ Նոր գիծը անցկացրել են, բայց հլա չունենք։ Երրորդ փուլով կիրականացվի մնացած 40% բաշխիչ ցանցի նորոգման աշխատանքը, այն ընդգրկում է քաղաքի հարավային մասը, Երևանյան խճուղու օդանավակայանի, Գարեգին Նժդեհ հրապարակի, Երկաթգծից արևելածև փողոցներ ընկած տարածքները։ Յուլիա Գրիգորյան, Հովհանես Խաչատրյան, Սամվել Պողոսյան, Օրագից։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի հրավերով այսօր երկօրյա պաշտոնական այցով Հայաստանի ժամանել Իրանի Իսլամական Հանրապետության առաջին նախագահի տեղակալը Սահջահանգիրին։ Այս մասին հայտնում են կառավարության մամուլի ծառայությունից եւ տեղեկացնում, որ Զվարթնոց օտանավակայանում Իրանի իր գործընկերոջին դիմավորել է վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Վաղա արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը կմեկնի Աստանա, այս մասին տեղեկացնում է Հայաստանի արտգործնախարարության մամուլի տեղեկատվության և հասարակայնության հետ կապի վարչությունը։ Նախարարը Ղազախստանի մայրաքաղաք կմեկնի ԱՊՀ անդամպետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդին մասնակցելու նպատակով։ Մեկնարկել է պաշտպանության նախարար Սերան Օանյանի գլխավորած պատվիրակության պաշտոնական այցը Չեխիայից։ Առաջին օրը կայացել են պաշտպանության նախարարի հանդիպումները իր պաշտոնակցի և խորհրդարանի ստորին պալատի փոխնախագահի հետ։ Այսօր Սերան Օանյանը կայացել է Չեխիայի ռազմարդյունաբերական համալիրի այլ ձեռնարկությունների և Բռնո քաղաքում տեղակայված պաշտպանական համալսարան։ Երկրաշարժից 27 տարի անց Գյումրիում դեռ մեծ թվով անօթևաններ են բնակվում, այս ընտանիքներից մեկի երազանքը կիրականացնի Գյումրու Սուրբ 7 Վերքի գեղեցու բարեգործական ջոկատը, մեկ բացիկ, մեկ բնակարան 3 ծրագրի միջոցով, այն իրականացվում է արդեն երրորդ տարին։ Նախորդ տարիներին բնակարանը կդնվել անօթևանի կարգավիճակ ունեցող Ալեքսանյանների և Պողոսյանների ընտանիքների համար։ Այս տարի վիճակահանությամբ ընդդրվելու է անօթևանի կարգավիճակ ունեցող, բայց անօթևան ընտանիք, ով կլինի այդ երրորդ երջանիկ ընտանիքը, պարզ կլինի դեկտեմբերին։ Դեկտեմբերին ևս մեկ ընտանիք տարեմուտը կդիմավորի նոր ու լուսավոր բնակարանում, շնորհիվ մեկ բացիկ, մեկ բնակարան 3 ծրագրի։ Գաղափարը կյանքի կոչելու համար տպագրվել է շուրջ 10,000 բացիկ, դրանք արդեն գրեթե մեկ ամիս է, ինչ վաճառվում է խորհրդանշական 400 դրամով։ Չոկատը ինքնին ստեղծված էր կապողողակ հաստատելու համար այն մարդկանց միջև, ովքեր ունեն կարիք, և այն մարդկանց միջև, ովքեր ունեն հնարավորություն այդ կարիքները բավարարելու համար։ Հիմնական նպատակը մեկ անթևան ընտանիքի բնակարանով ապահովելն է, այնպիսի ընտանիքի, որը չկա ցուցակագրված և բնակարան ստանալու ակնկալիքներ չունի։ Մեկ բացիկ, մեկ բնակարան 3 ծրագրի հիմնական նպատակն է տպագրված բացիկների վաճառքից ստացված գումարով մեկ անօթևան ընտանիքի համար բնակարան գնելը, այսինքն մեկ հույս արտնացնելը, որպեսզի այդ ընտանիքները կարողանան իրենց ապագան կառուցել Հայաստանում, տաք բնակարանում։ Բացիկների վաճառքն ապահովելու համար բարեգործական ջոկատների անդամներն ընդլայնել են դրանց վաճառքի աշխարհագրական սահմանները։ Միայն Ֆրանսիայի Լիոն քաղաք ուղարկվել է 400 բացիկ։ Ծրագրի տարածման և իրազեկման համար լայնորեն կիրառվում են նաև սոցիալական ցանցերը։ Բնականաբար հասարակության կողմից որոշակի անվստահություն կար, սակայն ժամանակահատվածի ընթացքում, հետևելով մեր իրականացրած աշխատանքների թափանցիկությանը, հաշվետվողականությանը, ներկայում կարող եմ վստահաբար ասել, որ հասարակության վստահությունը բավական բարձր է։ Մեկ ամիս ինչ տեղաբաշխվել են բացիկները, վաճառքը տեղի ունենում, տարբեր տեղեր տեղաբաշխվել են, այդ թվում նաև Երևանում, Հայաստանի սահմաններից դուրս, Ֆրանսիայում, Ամերիկայում ուղարկել, նաև հուսանք
ավելի լավ արդյունքներ կգարանցենք բոլոր կառույցների հետ, pedagogan, ոչ pedagogan կառույցների, հասարակական կազմակերպությունների, ուսանողական խորհուրդների հետ։ Անոթևան, ընտանիքը, որի համար բնակարան է գնվելու, ընտրվելու է ծրագրի ավարտից հետո վիճակահանության միջոցով։ Մինչ այդ հաշվի են առնվելու մի քանի կարևոր հանգամանք, այդ թվում այն, որ ընտանիքը անոթևաների ցուցակում հաշվառված չէ և բնակարան ստանալու հույս չունի։ Բնականաբար ընտանիքի ընտրության հարցում մենք կլինենք շատ ուրախ, լինելու են տնայցեր, տնայցերի արդյունքում մենք ընտրելու ենք մի քանի ընտանիքներ, որոնք համապատասխանում են բոլոր այն կրիտերիաներին, որոնք մենք մեր առջև դրել ենք։ Այդ կետերից են օրինակ այն, որ տվյալ ընտանիքը պետք է բնակարան ստացած չլինի եւ ցուցակագրված չլինի, բացի այդ մենք անպայման ուշադրություն ենք դարձնում տվյալ ընտանիքի ապագա ունեցող ընտանիք որպեսի լինի։ Մենք բացիկ մեկ բնակարան առաջին ծրագրի շրջանակներում այն ընտանիքին, որոնք ում մենք տվեցինք բնակարանը, Ալեքսանյանների ընտանիքին, նրանք պատրաստվում են լքել Հայաստանը, սակայն որպես արդյունք նրանք մնացին այստեղ։ Ծրագիրն իրականացվում է բացօթափանցիկ, ցանկացած ոք կարող է տեսնել, թե ովքեր եւ ինչ կառույցներ են աջակցում դրան։ Բավական է այցելել Ջոկատի Facebook-յան էջ։ Մինչ նոյեմբերի վերջ յուրաքանչյուր ոք հնարավորություն ունի իր ներդրումն ունենալ մեկ ընտանիքի բնակարան պարգևելու գործում։ Ալիսա Հակոբյան, Հովհանես Խաչատրյան, Օրագից։ Տեղի ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ պետությունների թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազդման իրավասու մարմինների ղեկավարների համակարգող խորհրդի 17-րդ նիստը, որը նախագահում էին ոստիկանության պետ Վլադիմիր Կասպարյանը և համակարգող խորհրդի տնօրեն Վիկտոր Իվանովը։ Նիստի պատմանը ողջույնի խոսքով հանդես է եկել ոստիկանապետ Վլադիմիր Կասպարյանը։ Հաշվի առնելով կուտակված փորձը, անհրաժեշտ է շարունակել թմրարտադրության հակազմանը, թմրամիջոցների տեղաշարժի ուղիների հայտնաբերման ու կասեցմանը ուղված համատեղ հակաթմրամիջոցային միջոցառումների իրականացման պրակտիկան, ասել է նա։ Նիստի օրակարգում ներառված են եղել թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազման և համակարգող խորհրդի կորսառութային ոլորտի մի շարք խնդիրներ։ Թեև վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը 2015 թվականի կեսերին նույն տարվա համար կանխատեսել էր 1.5% տնտեսականաց, սակայն պատրաստվում է վերանայել կանխատեսումը և կրկին հետազոտել մակրոտնտեսական ցուցանիշները։ Ինչպես ասել է Հայաստանում վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկի գրասենյակի ղեկավար Մարկ Դևիսը, ամենայն հավանականությամբ Հայաստանի համար կկանխատեսվի 1-3% տնտեսական աճ։ Այլ թեմայից, Մայիսյան գյուղում ծնված ու մեծացած նկարիչ Աշոտ Հովանիսյանով հետագայում պիտի հայտնի դառնար տեղց Աշոտ անվամ դժվարին դեգերումներից հետո է հասել իր ստեղծագործության քննադատման վարձունքին։ Նրա մասին կրել են ծանրակշիռ արվեստաբանները, նկարահանվել է ֆիլմ։ Նրա գործերը աշխարհի տարբեր երկրների անհատական հավաքածուներում են իրենց ուրույն տեղը գրավել, սակայն նկարչի քրոջ Մանիկ Հովանիսյանի հուշերը թերևս ստեղծ Աշոտի մարդկային էությունը բացահայտում են հանրությանը թերևս ոչ այնքան հայտնի տեսանկյունից։ Ներկայումս Շիրակ հեռուստաընկերությունը նկարահանում է ֆիլմ նվիրված ստեղծ Աշոտին։ Ռեժիսորը Կարնիկ Սարգսյանն է, կոմպոզիտորը Արտավաստ Համբարյանը։ Աշոտ Հովանիսյանը 5 քույրերի միակ եղբայրն է եղել։ Մանիկ Հովանիսյանը նկարչի կրտսեր քույրերից մեկն է։ Պատմում է, թե եղբայրը մանկուց ընտերցասեր էր։ Դպրոցական հանդես չի եղել, որ նա արտասանությամբ հանդես չգար։ Իսկ իր հանրահայտ տեղց անունով նրան կարմիր այտերի համար կնքել են ընկերները Երևանի Գեղարվեստի ուսումնարանում սովորելու տարիներին։ Երկրորդ կուրսից ստարան բանակ, բայց դիրեկտորը Աշոտից կպաշտպաներ 2 տարի պահեց։ Կխրգեր կլենական կսեր դու գնա լենական հավաք վերջանա։ Նոր գուկաս, թե լավ սորվող եղե ինքը, ուզեցել են, որ պա են ուսում, մնա, Աշոտը սավարդ է ուսումնարանը։ Խրգե ինքը լեննական հավակը վերջանար նոր կեշտար, բայց երկրորդ կուրսից գնացի հենց 10-ի ժամանակ նստած, 10-ին գնացի բանից, զինկոմից, Աշոտից վերջերը տարել էին բանակը։ Բնույթով ուսումնատնչ, տեղց Աշոտը շարունակել է ուսումը Լենինգրադի Ռեպինի անվան գեղարվեստի ակադեմիայում, սակայն ուսման տարիները հեշտ չեն եղել նրա համար։ Մամայիս թոշակն էր, արդեն թոշակ կստանալի ժամանակ, տունը խոզ կպահեինք, անասուն կպահեինք, կծախեինք, էլ իրանք ուղարգեինք փողը, այդ թոշակը հավաքեինք, ուղարգեինք Աշոտից, այդպես է ավարտել, ինքը միա ժամանակ աշխատել ենտեղ, գիշերը պահագի աշխատել խանութներին, ցերեկը սորվել է, գիշերը պահագություն էր, որ փող վաստակի, որ ավարտել։ Շատ ծանր տարիներ, ինչ ասեմ, շատ ծանր տարիներ անցել, 50 թվին էլ որ հայրիկիս մահից հետո մենակ մամաս է եղել օգնողը։ Շատ դժվարությամբ է ավարտել։ Շատ անգամ եղբոր նկարներում պատկերված քույրը չէր էլ երևակայի, թե երբևէ եղբայրը կարող է մեծ հաջողությունների հասնել, որովհետև տեղյակ էր, որ շատերը նրան քննադատում էին, մերժում նրա արվեստը։ Ես եթե զգացողություն ունենայի, որ Աշոտի աշխատանքները
ատկան պետի կնա հատվիր արժեք ունենար, մենք ինկան ենք ես կոմենքում տվեր նգարներ, ինյոր գհիշեմ, շատ կապսոսան։ Պարզապես տիկին Մանիկին անհավանական էր թվում, որ իր համեստ եղբայրը համընդհանուր ճանաչման կարժանանա։ Արդեն գիտեյոր, աշոտիս աշխատանքները կնեն տանին արդասաման, արդասաման շատ մեծ արժեք ունի աշխատանքները։ Երբ տիկին Մանիկը ամուսնացել է, ազգանունը փոխելու խնդիր է առաջացել, բայց այդ հարցում ինքը սեփական կարծիքն է պաշտպանել։ Շատ հպարտ եմ եղել, ուրախ եմ եղել, աշոտիս անվանի նկարիչ եղել։ Մենակ մի բանում շատ պայքարեցի, որ բանի ժամանակ պասպորտներս կուզեին կերսանցս ազգանունով գրեին։ Սի չէ, ես պետք է մնամ Հովանեսյան անպայման։ Իմ աշոտիս ազգանունը չպետք է փոխվի, ես պետք է Հովանեսյան մնամ։ Քույրը չի կարող չհիշել նաև եղբոր երազանքը։ Աշոտես ինքը իրան նպատակը ասեմ ինչ կուզեր։ Հերանցս տները միշտ կսեր, Մանիկ ջան կսեր, ես քեզ ես տանջանքներից կազատեմ, հերանցս բոստանը մենք կցանենք, մշակենք, ըստեղ մենք բանը, բան կսարկենք, տուն թանգարան, անպայման, դու եք եղնիս մեջը աշխատող, ես գործերից կպրծիս, կազատվիս, Մկրտչյան, Միսակ Մկրտչյանը խոստացել էր իրան, գիտենակը, Գորսկոմի նախական, մեր Ախուրյանի, ինքը խոստացել էր, որ անպայման տուն թանգարան կբանամ այդտեղ, ինքը շատ արվեստասեր մարդ էր։ Բայց այսօր իրականությունն այն է, որ նկարչի հայրենիք գյուղում ոչ տուն թանգարան կա, ոչ նրա անվան դպրոց, ոչ անգամ փողոց։ Սամվել Հունանյան, Սամվել Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։ Տարածաշրջանային նորություններ Մոսկվայում ողբերգական դեպք է տեղի ունեցել քաղաքի հյուսիսարևելքում ադրբեջանցի երիտասարդի կողմից սպանվել է 19-ամյա հայուհի Աննա Սարգսյան Աննայի հարազատների խոսքերով Էմիլ Զիլֆուղարովը 2 տարի շարունակ սիրահարված է եղել աղջկան, սակայն պարբերաբար մերժումներ ստանալուց հետո սկսել է հետապնդել նրան։ Աննայի հայրը բազում անգամներ դիմել է ոստիկանություն նշելով, որ իր աղջկան սպառնում են իրավապահների անկործության հետևանքն այն է եղել, որ ադրբեջանցի երիտասարդը հենց կանգարում դանակահարել է Աննային ստացած վնասվածքներից 19-ամյա աղջիկը տեղում մահացել է։ Մահացած Աննա Սարգսյանի հայրը ցույց է տալիս ոստիկանությանն ուղղված իր դիմումները, որոնցում նա խնդրել է ապահովել իր աղջկա անվտանգությունը, սակայն պաշտպանել նրան այդպես էլ չի հաջողվել։ Էմիլ Զուլֆուղարովը, որը 2 տարի փորձել է գրավել աղջկա սիրտը, սկզբից ուղղակի հետաքրքրված է եղել աղջկանով, բայց մի քանի մերժումից հետո փորձել է ուժով գրավել նրան և ամենուրեք հետևել աղջկան։ Նույնիսկ այստեղ են եկել իրենց որդու հետ, մայր և որդի, դա դեռ բավական չէ, բղավում էին։ Սպանության պահը ֆիքսել են Խաչատուրյան փողոցում տեղադրված տեսախցիկները, որտեղ երևում է, որ ադրբեջանցին դանակի 7 հարված է հասցնում, աղջկա որովայնին, որից հետո փախչում է, իսկ արնաթատաղ աղջիկը մնում է ասֆալտին ընկած և մահանում մինչև շտապօգնության ժամանելը։ Մահացած Աննայի մայրը հիշում է, որ իր դուստրը երբեք չի պատասխանել երիտասարդին փոխադարձաբար, միշտ ասել է, որ անգամ համակրանք չի զգում նրա հանդեպ, սակայն հարազատների ոչ մի մերժում ու սպառնալիք չի ազդել Էմիլի վրա։ Երեկ ես սպասում էի նրան մետրոյում, նա գրել էր ինձ. «Մամ, ես Ֆրունզիսկիում եմ, 8:20 կլինեմ Օտրադնիում»։ Ես այդպես էլ չտեսա նրան։ Մինչ այժմ չկա այն հարցի պատասխանը, թե ինչու ոստիկանները չեն արձագանքել Սարգսյանների բազմաթիվ դիմումներին, եթե իրավապահները լուրջ չընդունեին սպառնալիքները, նրանք կկանխեին սպանությունը։ Հնարավոր է, որ օրինապահների աշխատանքի գնահատականը կտան քնիչները։ Աննան և Էմիլը բնակվել են հարևան շքամուտքերում, աղջկա ծնողներն արել են ամեն հնարավորը, որպեսզի երիտասարդները քիչ հանդիպեն։ Միշտ ուղեկցել են նրան համալսարան, իսկ ճակատագրական այդ օրը ինչ-ինչ պատճառներով նա չի հանդիպել ծնողներին։ Այդ անգամ էլ Էմիլը սպասել է նրան մետրոյի մոտ, և երբ հասկացել է, որ աղջիկը մենակ է, հարցակվել է նրա վրա, ինչից հետո փախել է դեպքի վայրից, բայց թաքնվել նույնիսկ չի էլ փորձել։ Արդեն կես ժամ անց ոստիկանները ձերբակալել են նրան իր բնակարանում, ադրբեջանցի երիտասարդը կալանավորվել է 2 ամսով, անցկացվում է հետաքննություն։ Հայկանուշ Հայրապետյան, Օրագիծ։ Թուրքիայի ղեկավարությունը տեղեկություններ է ստացել, որ Անկարայի մահաբեկչության կազմակերպիչները կապված են Սիրիայի հետ, այս մասին հայտարել է երկրի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդոգանը։ Անկարայի ոստիկանության հետախուզության և անվտանգության ծառայության ղեկավարները հեռացվել են պաշտոններից նախաքննության շրջանում։ Հիշեցնենք, որ Անկարայում հոկտեմբերի 10-ին տեղի ունեցած 2 պայթյունների հետևանքով զոհվել էր 97 մարդ, մոտ 500-ը վնասվածքներ էին ստացել։ Եվ վերջում մեկ մարզական տեղեկություն։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան չի մեկնաբանում սերբական լրատվամիջոցներում տարածված տեղեկությունն այն մասին, որ Ալբանիայի հավաքականը կաշարկ է տվել Հայաստանում ընտրանու խաղացողներին Եվրո 2016-ի ընտրական փուլի շրջանակում այդ թիմերի միջև խաղում բալկանացիների հաղթանակը ապահովելու համար։
Այլ լուրերը մեկնաբանելու համար Sport Express-ը հարցում է կատարել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային։ Ֆեդերացիան այդ թեմայի շուրջ իր պաշտոնական կարծիքը կհայտնի մոտակա ժամանակահատվածում։ Ներկայումս ֆեդերացիան նպատակահարմար չի գտնում մեկնաբանել այդ տեղեկությունները, ասված է պաշտոնական պատասխանի մեջ։ Նշենք, որ FIFA-ն դեպքի արդիվ հետաքննություն է սկսել։ Այսքանը, իսկ այժմ ծանոթացեք մարզաշխարհի նորություններին։ Թիվ 37 դպրոցում անցկացվեց միջի լողակի մասնակցությամբ Սպորտլանդիա։ Միջոցառման առանձնահատկությունը կայանում էր նրանում, որ ոչ թե տարբեր դպրոցական թիմեր ներգրավեցին պայքարի բովում, այլ նույն կրտոջախի դասարանական թիմերի մրցակցության ականատեսը դարձակ։ Քիչ է պատահում, երբ ֆիզկուլտուրայի ուսուցիչները նախապատրաստում են առանձին դասարանական թիմերի նման մրցակցությանը։ Դպրոցի 3 թիմեր 6 մրցաձևերում դրսևորեցին իրենց ընդունակությունները։ Կրտոջախի փոխտնօրեն ֆիզկուլտուրայի պատասխանատու Անահիտ Ավետիսյանը տեղեկացրեց, որ մարզական կյանքն իրենց դպրոցում շատ ակտիվ է եւ իրենք մեծ տեղ են տալիս ֆիզիկական կուլտուրային եւ մարզական տրապարույթ միջոցառումներին։ Երեխաների առողջության խնդիրը կարևոր տեղ է զբաղեցնում այս կրթական հաստատությունում։ Փաստեր հիմքերի վրա է դրված մեր դպրոցում, քանի որ շատ խիստ մենք հետևում ենք մեր ֆիզկուլտուրա առարկային, երեխաները միշտ պատրաստված, պատրաստական մասնակցում են, հատկապես այս մեր Սպորտլանդիայի ժամանակ մեծ ոգևորությամբ մեծ խինդով ու երանդով պատրաստվեցին մեր երեխաները Սպորտլանդիայի։ Մրցումների գլխավոր մրցավար ֆիզդասյարակ Պետրոս Բաղդասարյանը տեղեկացրեց, որ այս Սպորտլանդիային իրենք նախապատրաստվել էին հանգամանորեն։ Մուշ, Անի և Վան թիմերի միջև ծավալվեց հետաքրքիր մրցակցություն։ Ի վերջո գնահատման 5 բալանոց համակարգում հաղթանակ տարավ Վան թիմը, որը վաստակեց 16 միավոր։ 15 միավոր հավաքեց Մուշ թիմը, իսկ Անին դարձավ երրորդը և իր ակտիվում գրանցեց 14 միավոր։ Տեղեկացանք նաև, որ նախազորակոչային և զորակոչային պատանիների ռազմամարզական խաղերում թիվ 37 դպրոցը հաղթանակ է տարել քաղաքային փուլում։ Այսօր 23-րդ դպրոցում տեղի ունեցավ նախնական զինվորական պատրաստության նախազորակոչային և զորակոչային տարիքի պատանիների միջև ռազմամարզական խաղերի մրցույթ, որտեղ համար 37 ավագ դպրոցի պատանիները ցուցաբերեցին բարձր մասնակցություն և նռնակի նետում ավտոմատիկ հանդել հավաքել ցկումներ պտտաձողից։ Այս միջոցառումը նպաստում է, որ մեր երեխաները ավելի մարդունակ իրենց դրսևորեն բանակում և մեր երկիրը ավելի պաշտպանված լինի։ Դպրոցներում ֆիզկուլտուրա չի սահմանափակվում լոկ շարքային դասերով։ Կրթության և գիտության նախարարության համապատասխան որոշման համաձայն պարտադիր է մարզադահլիճների արդյունավետ օգտագործումը, իսկ հագեցված միջոցառումներում իշ ուրույն տեղն ունեն ֆիզիկական դասերակցությանը նպաստող տարաբնույթ միջոցառումները։ Հասկանանք անցկացված Սպորտլանդիան ծառայեցի նպատակին, իսկ հաղթողի գավաթը մրցումների ավարտից հետո Վան թիմի ավակին հանձնեց դպրոցի տնօրեն Աստղիկ Ավետիսյանը։ Սամվել Աղանյան, Արման Գասպարյան, Օրագից։